یک عشقت تخصو اشکال اوزت کمالور هرو به تو ایسی چای سامازه Ես պատը խիչ ես գանջել, են դուրը խիչ ես բացի, արատ է, ես միամիսը ինչ ես անում, դու պետոստ է։ Շևջան բայեղավ, լուսամուտը դրիմ։ Հետո բա։ Լուսամուտը դրիմ։ Ա հետո, ասկցակ։ Լուսամուտը դրիմ, դնելու պահին վերևիս գյաժմաջր թափվե պատակոլնիկին, էդի սիրուն հավքիմ, մաքրիմ, լավացիմ, պելպելցերիմ ու պատուհանա պագիմ, հեմնի նայմ ես վախ։ Հար այն դեպիլ ես միամիս այս պատուան, ներս դնում արա։ Հար այն հարևանդր ես սարը մեպել են արդեն մծնում, ներս կեսը ապրում են։ Հես նավաստրոյթյում Ինքը լավ պատա, դաբրոտնի պատա, չարժի վնասել։ Եգրորդներ, բերելու ես միատ պետիս դուր դնես ու դրա համար մեջոքով փող տաս, հետիք ես պետքա։ Հարը պայի ոչ կար, ես ոնց եմ էտ սենյակ մտնեմ։ Դու ես սենյակն էլ ես, ուզում օգտագործես, այդի չէ ֆայմը, այ հիմի որ ասիր նոր ջոգի, լավ, կակրաս հենց հեմի ստես, մի ասիր մտածեք տենակ ինչ է կանեմ, ասենք թե, սենց ուզում ես մտնես ես սենյակ։ Կնիկաց ստեք հանազա, կնայաս, կուրս, կարում ես որ մտնես, հեկա, հեկա, ուզում ես մտնես, հեմի ընձի ասա, ես թրապոյի շկանս չոտքի ուզում որ ելնի, սես լավա։ Հառա պետո ես կեզ հառու անգամ ասել եմ ես տասա կարների բոյ երկսուկսան, լենքնել ինեսուր, պարս չի արա։ Հարսկա։ Լսի պետո ես կեզ ինչ եմ ասում, տահասոնով ես գնում եմ Մոսկվա կամանդիրով կանդուց աբոյ մաբոյ լուստրամ ուստրայլ պտի արնեմ, էկաստե ես ավասը ավկաս չեղավ, ես պատը գաճաս չեղավ, ես դուրը բացաս չեղավ, արը գնուխը ճարտելեմ, Սիրելի մորքուր, ինչու ես տխուր, ձներ մանքուր։ Արես տասորվան մեջ բան չես արել։ Շևջան, պրոստես լուսանի տվոր դերի։ Դիզայներ նա։ Հալո, չէ հարմարը ասա, սպորձ ալում պարապ է, հա, չէ եսօր հարմար չարի վաղը, կգնակ շենք, մի անգամից կնայնք, հա, չէ ես ժամերին, նա, նա։ Սպասում էր, թաղցոտ աշկեր։ Ես սենյակներ ձիզայներ ճան, ի տարբերություն խոլի մտացում եմ լրի բաբույանիմ ու լուստրա, ինչ կասես։ Դա, ես պատը աբոյ կանենք, իսկ ես պատը ես կնախնդրեի ներկեր, օրինակը։ Արեն ժամանակ տասորվա մեջ բան չարիր, համի տրիկ մի որվա մեջ սաղարիր, էդ ոնց հասկնակ որ։ Դա է ժամանակ ոնց որ տենց չոտքի չէ էր ասում էլի։ Եվ դիշ հասում էլ, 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 դիշ հասում էլ,